Բարև հայեր ջան։ Մեր ուժը մեր միասնության մեջ է։ Այս խոսքերը հաճախ ենք լսում, բայց արդյոք միշտ ենք զգում դրանց իրական խորությունը։ Հայ լինելը միայն ծագում չէ, դա առաքելություն է և հոգևոր կանչ, որը մեզ միավորում է, անկախ նրանից, թե աշխարհի որ անկյունում ենք գտնվում։ Մենք մեկ արմատի ճյուղերն ենք, մեկ աղոթքի արձագանքը և մեկ պատմության շարունակությունը։ Երբ մենք բաժանում ենք մեզ երևանցիների, գյումրեցիների, արցախցիների կամ սփյուռքահայերի, մենք թուլացնում ենք այն անտեսանելի պարիսպը, որը դարեր շարունակ պաշտպանել է մեզ։ Քանի որ Արարիչը բնակվում է այնտեղ, որտեղ կա միասնություն և սեր։ Այսօր առավել քան երբևէ մեզ պետք է սրտերի արթնացում։ Մենք պետք է սովորենք տեսնել միմյանց մեջ ոչ թե տարբերություններ, այլ հարազատություն։ Մենք բոլորս մեկ ամբողջականություն ենք։ Յաների մեծ ընտանիքը։ Մեր միասնությունը մեր ապագայի միակ երաշխիքն է։